Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր մեր տաղավարում առանց կարծրատիպերի զրուցելու ենք իրավաբան սահմանադրագետ Գոհար Մելոյանի հետ։ Բարի երեկո, տիկին Մելոյան։ Բարի երեկո, տիկին Սարգսյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ եւ շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Ինչպե՞ս եք։ Իհարկե, ես որպես լավատես ու դրական մարդ փորձում եմ միշտ լավ լինել, այնուամենայնիվ հաշվի առնելով նաեւ վերջին իրողությունները, թե կարճաժամկետ կտրվածքով, թե երկարաժամկետ կտրվածքով, այսուհետ հոյակապը հարաբերական հասկացություն է մեր կյանքում, ու կարծում եմ, թե իմ թե մի շարք անձանց այդվում ձեզ համար միշտ մի խութ առկա է, որը մեր լիարժեք լավ լինելու խանգարելու է, այնպես որ համարենք, որ լավ ենք։ Տիկին Մելոյան, ես հիմա մտածում եմ, որ ձեր պարագայում մենք այսօր պետք է շատ օրիգինալ հարցազրույց ունենանք, որտեղ ես փորձելու եմ այս կարճ ժամանակում, որ տրված է հաղորդմանը, Գոհար Մելոյանին մի քիչ բազմակողմանի բացահայտեմ, որտեղ ինչքան ձեր մասին փորձեցի կարդալ, հարցազրույցներ լսել, հիմնականում միայն մասնագիտական հարցազրույցներ են իրավաբանական բնույթի։ Իհարկե, մենք իրավաբանությունը չենք անտեսի նաև այսօր, բայց կփորձենք նաև այս երիտասարդ, գեղեցիկ և խելացի կնոջը բացահայտել նաև այլ անկյուններից։ Տիկին Մելոյան, ինչից եմ ուզում սկսել։ Անկախ Հայաստանում, եթե սենց ուշադիր նայենք, 90-ական թվականներից սկսած, դուք էլ 2000-ականներին եք սովորել Երևանի պետական համալսարանում, ամենայսպես ասած մոդայիկ, ընդունված մասնագիտությունը դա իրավաբանությունն էր, իրավաբանական ֆակուլտետ ընդունվելը, ամենամեծ մրցույթները, ամենաբարձր միավորները, ինչու էնպես ստացվեց, Տիկին Մելոյան, որ 30 տարիներ անց հիմա մեր երկրում անընդհատ խոցում ենք օրենքի բացակայությունից, ապօրինի գործընթացներից և իդեպ իրավաբանները իրավաբաններին են մեղադրում օրենքներ չիմանալու մեջ, էլ չեմ ասում, որ հանրության իրավագիտության մակարդակը, կուզեմ այդ մասին էլ մի փոքր խոսեք, ինչպիսին է այսօր և ինչու տարիներ շարունակ այդքան իրավաբաններ բաց թողելով, դեպ գրագետ, լավ սովորած նաև շատ, մենք այսօր ունենք այս պատկերը մեր երկրում։ Նախ կրկին շնորհակալ եմ ու շատ ճշգրիտ ընդգծեցիք, որ բացառապես ու մեծամասնությամբ մասնագիտական հարթությունը հանդես գալիս։ Դուք շատ նուրբ և շատ տեղին հարցադրում եք կատարում, ի տարբերություն իմ շատ ընկերների, գործընկերների, համակարգացիների, իմ մասնագիտական ընտրությունը պարտադրված չի եղել ու նաև փոփոխական չեմ եղել, ես շատ վաղ մանկությունից անգամ գրառումներ կան հատուկ տետրեր ունեմ պահված, որտեղ արդեն որոշել էի սկզբանե, որ իրավագետ եմ դառնալու ու հավատարիմ մնացի իմ նախասիրությանը, նախընտրությանը մանկուց եկող ու իրապես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը։ Հենց մասնագիտական արժանապատվությունս էր, որ առաջին հերթին հիմք հանդիսացավ իմ ընդդիմադիր կեցվածքին, հիմք հանդիսացավ, որ դադարեցնեմ երկարամյա աշխատանքային փորձս պետական համակարգում ու դուրս գամ, որովհետև կան արժեքներ ու կան սահմաններ, որոնց անցումը պետք է գնահատական ստանան և պետք է հնչեցնել այդ գնահատականը և չհանդուրժել ամենաթողությունը։ Ինչու է իրավագիտակցությունը այս պահիդրությամբ մեր հանրության մեջ կաղում և այո, ինչու ենք այնպիսի իրավիճակի հասել, որ թերևս տեղեն ունենում դիցուք բուրըն քննարկումներ սահմանադրական դատանի ամենաթարմ օրինակը բերեմ, հա, որ ընթերցելիս ինձ որպես մասնագետ, որպես քաղաքացի զարմանքից բացի վիրավորանքի զգացում արթնացրեց։ Խնդիրը մեծագույն նրանում է, որ մասնագետները, անգամ հետագից ունեցող մարդիկ, ովքեր շատ լավ պատկերացնում են իրավագիտությունը, թե տեսական, թե պրակտիկ մակարդակներում, դեֆորմացնում են այն քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Իսկ սա արդեն հենց իրավական անվտանգության խնդիր է և ցավոք սրտի մեր երկրում արդեն տարիներ շարունակ ամենաբարձր մակարդակից իրավական անվտանգության առաջնային խնդիր ունենք։ Ինչ է տեղի ունենում, հա, երբ դիցուք գործադիր իշխանության ղեկավարը օրինակներ բերեմ պրակտիկ, ասում է, որ պետք է շրջափակել դատարանները, որովհետև իրեն համար ոչ հաջո զուտ քաղաքական մակարդակում դատական ակտ է կայացվել,
Այդ դեպքում դասական ունենք իշխանությունների տարանջատման սկզբունքի խախտում, միջազգական պետության հենասյուների խախտում, եւ երբ դու մասնագետ ես եւ դա ընդունելի ես համարում կոնկրետ պաշտոնում մնալու, կոնկրետ թիմին աջակցելու նպատակում եւ հեռանում ու հրաժարվում ես քո իրավական սկզբունքներից, իրավաբան լինելու արժեքներից, այդ պարագայում բնական է, որ առերեսվելու ենք այն դեֆորմացիային, որին այսօր առերեսվել ենք։ Շատ լավ ասույթ կա, որ ինչքան էլ իդեալական գրված, թղթին տրված օրենքներ ունենաս, դրանց որակը, դրանց կատարումից է երևալու։ Նույն մեր սահմանադրությունը, հա, հիմնարար փաստաթուղթը անկյունաքարային իրավական համակարգում դիտարկենք, ինչքան չարչրկվեց եւ ինչքան քաղաքական մանիպուլյացիաների առարկա հանդիսացավ։ Մինչ հեղափոխական շրջանը, հա, երբ տեղի ունեցան 2015 թվականի սահմանադրական բարեփոխումները, ու ես պատիվ եմ ունեցել լինելու այդ հանձնաժողովի քարտուղարությունը, ինձ համար մասնագիտական մեծ ձեռքբերում էր, որովհետեւ դրա կազմում հեղինակավոր իրավաբան գիտնականներ էին, եւ ես հնարավորություն ունեի ամենօրյա ռեժիմով ժամեր, տասնյակ ժամեր շարունակ լսելու այդ բուրըն քննարկումները, ու հատկապես ինձ համար, հա, որպես երիտասարդ, որպես մասնագետ, այնքան պրիմիտիվ էին թվում կողքից այդ քաղաքական մանիպուլյացիաները, նույն այդ հանձնաժողովի գործունեության վերաբերյալ, նույն քաղաքական պատվեր լինելու վերաբերյալ, որովհետև դիցուք մեդալի մյուս կողմը այն էր, որ ես տեսնում եմ, թե ինչպիսի հսկայածավալ աշխատանք էր մասնագիտական տարվում։ Եվ ինչ տեղի ունեցավ, սահմանադրությունը դարձավ թիրախ, դարձավ քաղաքական շահարկման առարկա, եւ մինչ օրս էլ այդպես է, հա, ինչ որ խնդիր, երբ չի լույսում, ասում են, ահա, որովհետեւ բաց սահմանադրություն էին գրել, ահա, որովհետեւ սահմանադրությունը այս հարցի լուծումը չի տալիս։ Մինչդեռ դա նաեւ չիմացության հետևանք է, շատ հարցերի լուծումներ մեր սահմանադրությունը համապարփակ տվել է։ Ուղղակի խնդիրը նրանում է, որ այն մարմինները, որոնք այդ լուծումը պետք է տան, իրենք չեն գործում, ու այստեղ մենք արդեն այս ապաթիայի մեջ ենք հայտնվում։ Ինչու ենք ասում, որ մեր երկրում ապաթիոն վիճակա, ինչու ենք ասում, որ քաոտիկ վիճակա, որովհետև հենց դասական առումով թղթին տրված նորմ, իրավանորմերը գրված սև սպիտակի վրա կյանքի չեն կոչվում եւ չեն իրականացում, եւ մարմիններ, որոնք ունեն հստակ պարտավորությունների, գործառույթների շրջանակ, եւ որոնք պարտավորված են ի տարբերություն քաղաքացու, ով կարող է անել այն ամենը, ինչ արգելված չի օրենքով, պետական մարմինները, բարձրաստիճան պաշտոնատար անձինք, տեղական ինքնակառավարման մարմինները պարտավորված են ու սահմանափակված են սահմանադրությամբ ու օրենքներով։ Իսկ մենք ունենք կրկին այս հարթության մեջ ամենաթողության իրավիճակ, երբ անում են այն, ինչ ուզում են։ Բայց դուք սա խոսում եք մասնագետների վերաբերյալ, դեռ Տիկին Մելոյանբաս շարքային մարդը ինչ ասի։ Դուք շատ դիպուկ նկատել եք վերջերս սահմանադրության եւ անկախության հռչակագրի մասին խոսելուց, ասել եք այս տերմինախեղդ պրոցեսը, այո, պրոցեսը իսկապես տերմինախեղդ է, եւ շարքային քաղաքացին, ով չունի իրավաբանական կրթություն, ինչ հասկանա այդ տերմիններից։ Իրապես այդտեղ խնդիր ունենք, որովհետև անձամբ ինձ համար էլ է խնդիր, որովհետև ես հասկանում եմ, որ ես չեմ կարողանում կատարվելիք արհավիրքի մեծությունն ու լրջությունը մատուցել քաղաքացուն, ինչն է նպատակս, հա, ես ըստ էության իրազեկման գործառույթ եմ նաև կատարում, ահազանգում եմ մարդկանց, որ խախտվում են օրենքներ, ու շատ կոպտորեն են խախտվում, աներևակայելի սահմաններ են ջնջվում մեր պետությունում։ Բայց նաև ես զուգահեռ հասկանում եմ, որ այդ պրոցեսը իրապես պատական չի ասել, այնքան տերմինախեղդ, այնքան ծանր է, ես ինչքան է փորձում եմ մաչելի բացատրել, քաղաքացուն, ով ընդհանրապես չի հետևել այս գործընթացին, այդ կեսից պրոցեսի մի քիչ դժվարա մարս է ստանալու այդ տեղեկատվությունը։ Այս իրավիճակը հասկանալով, հենց ի դեպ նույն 2019 թվականին, երբ դուրս եկա ազգային ժողովից, ստեղծեցի, հիմնեցի գործընկերներից հետ պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն հասարակական կազմակերպությունը, շատ գլոբալ եւ լայն նպատակներով, առաջնային թիրախ ունենալով հենց իրազեկվածության բարձրացումը հանրության, հենց մարդկանց իրավագիտակցության բարձրացումը, այդ ուղղությամբ որոշակի աշխատանքներ նախաձեռնելով, բայց բարդությունների առերեսվեցի, որովհետև այն ժամանակ ունենալով արդեն ինչ-որ գործընկերային կապեր գործող իշխող ուժի հետ,
պատկերացնելով, որ դժվար են լինելու այդ կապերը զարգացնել, արդեն ակնհայտ պատճառներով սկսվեցին սահմանադրական դատարանի շուրջ գործընթացները հակաիրավական, եւ այդ հարաբերությունները զրոյականի հասցվեցին, իսկ հասարակական կազմակերպության արդյունավետ իրացումը որոշակիորեն եւ լայնամասշտաբ իրացումը ենթադրում է պետության եւ պետական մարմինների հետ համագործակցության եզրեր։ Տիկին Մելոյան, այ մի հարցազրույցում էլ մի այսպիսի բան եք ասել, որ մենք խոսում էինք, ցույցեր էինք անում Արցախի հետ կապված, բայց երևի թե մեզանից ոչ ոք չէր հավատում եւ չէր պատկերացնում, որ Արցախը վերջնականապես կկորցնենք եւ կտեսնենք Ադրբեջանի կազմում։ Ասել եք հիմա էլ չենք հասկանում, թե Հայաստանը ինչ վտանգներ ունի։ Ես նորից ուզում եմ հարց տալ շարքային քաղաքացու վերաբերյալ։ Դուք ինչպես եք կարծում, մարդիկ չեն հասկանում, անտարբեր են, չեն ուզում հասկանալ, թե ուղղակի հոգնել են եւ մտածում են, որ միևնույն է իրենց հասկանալը ոչինչ չի փոխում։ Դուք սրա բացատրություն ունեք պատասխան, այլ ասում եք նույնն էլ Հայաստանի վերաբերյալ եւ ինչ անենք բա։ Դա ցավալի արձանագրում էր, որին ինքս հանգեցի հենց այդ հարցազրույցի շրջանակներում, որովհետև երբ տեղային ունենում Արցախի շուրջ, հենց նույն 2018 թվականի հայտնի իրադարձություններին հաջորդող գործընթացները պետական մակարդակով, շատերս գիտակցում ենք ինչ հատեղի ունենալու ու դեպի ուր ենք գնում, տարբեր փոքր երևույթներից ու տալով գնահատականներ, բարձրացնելով, հասկանալով, հա, որ Արցախի հանձնման գործընթացը մեկնարկվել, չես կարողանում ինչքան է բարձրացնում ես, կանխատեսում ես, ու այդ կանխատեսումը ինչ-որ բախտագուշակի հարթության հարց չէ, ընդամենը փաստեր ես ստանում, իրադարձություններ ես վերլուծում ու փաստեր ես վերլուծում ու գալիս ես եզրահանգման։ Ու ինչքան է իրատեսական էր այդ եզրահանգումը, այնուամենայնիվ չես կարող պատկերացնել, որ ականատես կլինես այդ մեծագույն ողբերգության, որովհետև ես կարծում եմ, որ մենք անփառունակ սերունդ ենք, դա մեր խաչն է, որովհետև մենք մեր այդ արյունաթաթախ հողերը, այդտեղ տարածքներ են, որտեղ ծագել է մեր ազգը, որտեղ երբևիցե թշնամու վերահսկողության ներքո չեն գտնվել, այնտեղ Հադրութն է, Մարտակերտ, Մարտունի, ու մենք փակագծերում հաջողացրեցինք կորցնել այդ ամենը, մենք հաջողացրեցինք մեր արյան գնով մեզ կտակած, մեզ որպես ժառանգություն հասած այդ մեծագույն պարգևը հանձնել թշնամուն, ու այստեղ խնդիրը այն է, որ չես կարողանում այդ մենքը տարանջատել, ինչքան է ներքին ռեսուրսում ակնհայտ է, հա, որ մենք ու իրենք կան, ու իրենք հասցրեցին այս ողբերգական աստիճանի մեր պետությունն ու պետականությունը, ու իրենք կանգնեցին իդեմս մեկ անձի, որովհետև այդ մեկ անձի գործողություններով ու ստորագրած փաստաթղթերով էր, ու իր անձամբ արտաբերած բառերով էր, որ Արցախը Ադրբեջանի մաս է ու տարածքային ամբողջականության մաս, այնուամենայնիվ մենք դա պատմության ընթացքում դիտարկվելու է որպես մեր սերնդի անհաջողություն, ու այո, այսօրվա դրությամբ դեռ ամենամեծագույն խնդիրը մեր այն է, որ պրոցեսը կանգնեցված չէ, որ այնպիսի կարմիր գծեր, այնպիսի սահմաններ են հատվում, որ այսօր ունենք Հայաստանի անկախ պետականության գոյատևման հարց։ Այսօրվա դրությամբ հանրամաչելի կերպով, որ ասեմ, մեր պետությունը ձևավորվել է, ընդհանրապես պետությունները որպես անկախ միավորներ ձևավորվում են հանրակրվեների անկախության հռչակագրերի վրա։ Անկախության հռչակագիրը ինքնին, ինքը դասական փաստաթուղթ չէ իրավական։ Հռչակագիրը փաստերը արձանագրող փաստաթուղթ է։ Իսկ ինչ փաստ է տեղի ունեցել, տեղի է ունեցել մեր հիմնադիր նախահայրերի կամքով ձևավորվել է եւ արյան գնով առաջ է եկել նպատակ ունենալու պետություն։ Ու իրենք հասել են այդ պետության ձևավորման, այդ նախանշած աներևակայելի սանդղակին, ու ստեղծել են Հայաստանի Հանրապետությունը։ Մենք ըստ սովորույթի ուժով ասում ենք երրորդ հանրապետություն։ Այո, եւ դա տեղի ունեցել, կրկին ընդգծում եմ, մեր անկախության հռչակագրի միջոցով արձանագրելով այդ հիմնարար նպատակները ու սկենասյունային պետականամետ սկզբունքները, դա տեղի ունեցել հանրակրվեի արդյունքում, իսկ այսօր ունենք իրավիճակ, երբ սահմանադրական դատարանը ընդհանրապես աղերջ ունեցող մեկ այլ փաստաթղթի, որը ընդգծեմ նաև շատ խնդրահարույց փաստաթուղթ է, խոսքը պետական հայ-ադրբեջանական սահմանազատման հանձնաժողովների մասին է, այս հանձնաժողովների կանոնակարգը
քննության առարկա ունենալով, անուղղակի դրան կապում է անկախության հռչակագիրը, կոնկրետ նպատակ ունենալով անկախության հռչակագրի իրավական դերին գնահատական տալու։ Եվ իր 33 էջանոց որոշման համատեքստում գերակշիռ մեծամասնությունը այդ որոշման նվիրում է անկախության հռչակագրին գնահատականներ հնչեցնելով, ինչի իրավունքը չուներ սահմանադրական դատանը, և արձանագրումներ անելով անկախության հռչակագրի հիմնարար նպատակների վերաբերյալ։ Դա հենց ուղղակի օրեն արձանագրված Արցախյան հարցին նվիրված կետն է մեր անկախության հռչակագրի, որը սահմանադրական դատանը իր տխրահռչակ որոշմամբ ճանաչել է չգործող, ինչպես նաև վերազանցելով իր իրավասությունները նշել է, որ հետագայում այս հարցը ուսումնասիրման ենթակա չի կարող լինել, ինչ իրավունքը ևս չունի, ինքը հետագա սահմանադրական արդարադատության առարկան չի կարող նեղացնել կամ սահմանափակել։ Ինչպես նաև ընդհանրական գնահատական տալով ասել է, որ բոլոր այն դրույթները, որոնք արտացոլված չեն սահմանադրության տեքստում, չգործող են։ Այդպիսի դրույթ է օրինակ նաև ցեղասպանության պահանջը, ինչը մեր ազգի հիմնարար նպատակներից է և մշտապես ուղեկցել է մեր ազգի գոյատևման ողջ ընթացքում, հա, հենց այդ միջադեպերից սկսած, և դա ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի օտարվել, դա կոպիտ ասած մեր գոյատևման գենետիկ կոդերից է, նույն հրյաների օրինակը, հա, վերցնենք, ինչպես այդ ազգը մինչև վերջ պահանջատեր եղավ իր նախնիների արյան և պահանջատեր եղավ այդ ներեղությանն ու փոխհատուցմանը, որին մենք բոլորս ականատես եղանք։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է տարանջատվել կամ հեռանալ դրանից, իսկ ստեղծված աղճատված իրավիճակը պատահական չէ իմ կարծիքով, դա տեխնոլոգիաներով նպատակադրվածությամբ մեր հանրությանը դեգրադացնում են, մեր հանրությանը բաժանում, բևեռում են, պատահական չէր սևեր սպիտակներ, նախնիներ, ներկաներ, ես չեմ թերագնահատում մեր ժողովրդին, իմ գնահատմամբ մարդիկ այդքան էլ վատը չեն, մարդիկ այդքան էլ անհայրենիք չեն, իրապես մարդիկ մոլորված են ու մարդիկ խորը հոգեբանական դեպրեսիվ վիճակում են գտնվում։ Այստեղ ես մշտապես մեջ եմ բերում և շատ սիրում եմ Չարենցի հայտնի ուղերձը, որով հայ ժողովուրդ քո փրկությունը, քո հավաքական միասնության և ուժի մեջ է, ու պատահական չէ, որ ըստ էության Չարենցը հենց այս խոսքերի, այս ուղերձի համար դատապարտվեց։ Զարյան Չարենց այդ հակամարտությունը իմ սիրած պատմական պատմվածքներից է, որը պետք է ուսուցանող լիներ, հա, մեր սերունդների համար, որ տեսեք ինչ տեղի ունեցավ, կարելի ասել մի քիչ խանդի հողի վրա, մի քիչ մրցակցության հողի վրա Զարյանը այս ուղերձը, որը Չարենցը գաղտնի կերպով էր հղել հայ ազգին, ժողովրդին, հրամցեց այն ժամանակվա իշխանություններին, որոնց կողմից հետապնդվում էր Չարենցը, և դրա հիման վրա նրան ազատազրկեցին, որից հետո էլ նա մահացավ ու միշտ ուղեկցել է, հա, վերջինիս այդ բեռը, որովհետև ինքը փորձել է իր կյանքի վերջում տարբեր նամակներով արդարանալ, ինքը բանաստեղծությունը ուղել Չարենցին, նրան անվանելով իր ուսուցիչ, ներողություն խնդրելով, բայց այնուամենայնիվ այդպիսի մեծագույն սխալները չես կարող ուղել, ու գիտեք, ուղերձի ես կուզեի մեր լսարանը իմանալ, ինչ էր արել Չարենցը։ Չարենցը պատգամ անունով բանաստեղծություն էր գրել, ու այս ուղերձը, ով հայ ժողովուրդ քո փրկությունը քո միասնական ուժի մեջ է, ինքը ակրոստիկոս էր կազմել նախադասության առաջի բառերի երկրորդ տառերով, որպեսզի գաղտնագրված լիներ։ Իհարկե հետո փորձել էր արդարանալ, պարզաբանել, բայց դե ինչպես պատմությունից հայտնի է, ինքը եղել էր Բերիայի թիրախում և ուշադրության ներքո։ Ցավը կանում է նրանում, որ ոչ վաղ անցյալում, ընդամենը անգամ 100-ամյակը նոր է բոլորում, ունենալով այս նախադեպերը, այս ողբերգական պատմական հուշերը, մենք լիովին կրկնում ենք, հա, այդ ամենը, ու պետք է գիտակցենք, որ այս անգամ կարող է ճակատագրական լինել։ Այո, մեզ ասող նախախնամությամբ է, հաջողությամբ է, ինչ-որ կերպ միշտ են վերջում, երբ դանակը վերջնական ոսկորին է հասնում, հաջողում է փրկվել, բայց պետք է գիտակցենք, որ դանակը արդեն ոսկորին անցել է, որովհետև Արցախը, ինչպես մեզ մեր հանրությանը մոլորեցնում են, այնուամենայնիվ ինքը բերջ էր, ինքը զրահաբաճկոն էր, ու զրահաբաճկոնը նետել ենք, հիմա մեր մարմնին անընդհատ դանակահարում են, որովհետև թշնամին մեր
տարածքում է, Չնամին Հայաստանի Հանրապետության 4 մարզի սահմանները խախտել, ու այն գործող իշխանության այն թեզերը, որ կունենանք ճանաչված սահմաններ, ավելի ապահով լավ կապրենք, մանիպուլատիվ ու մոլորեցնող են, որովհետև փաստացի ունենք սահմաններ, եւ այս պայդրությամբ Չնամին Սյունիքի մարզի սահման է հատել, գտնվում է Սյունիքի մարզում, Վայոց ձորի սահման է հատել, գտնվում է Վայոց ձորում, Տավուշում կեղծ ծայրաստիճան հակաիրավական սահմանազատում տեղ ունեցավ, գտնվում է Տավուշի մարզում, իդեպ Տավուշի մարզ փորձել էր ներխուժել ու կանխվել էր Հուլիսյան 2020 թվականի մարտերի արդյունքում, Գեղարքունիքի սահմանն է հատել, գտնվում է Գեղարքունիքի մարզում, սրանից ավելի ահազանգ ու դրա արդյունքում անգործություն, այսինքն գործող իշխանությունը ի վիճակի չի եղել ապահովելու սրանց դուրս մղումը, 4 մարզերի սահմաններ Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը, հատելուց հետո ինչպես կարող է ապավինել իրենց խոսքին կամ հետագա արհեստավարժությանը քաղաքականության մեջ։ Տիկին Մելոյան, դուք կուսակցական չեք, բայց ասել եք մի այսպիսի արտահայտություն. Ես մշտապես բնական ընդդիմադիր գործընթացների կողմնակից եմ։ Ինչպես եք այսօր մեր երկրում գնահատում ընդդիմադիր գործիչների գործունեությունը, ընդդիմադիր թևի։ Եվ ի վերջո դա պետք է ընդունենք, որ մեր երկրում ընդդիմադիր լինելը, այն էլ կին ընդդիմադիր, դա այնքան էլ դյուրին աշխատանք չէ։ Գոհար Մելոյանը, բացի իրավաբան լինելուց, մայրիկ է, ընտանիքի կին է, ինչպես է դա ձեզ տրվում և արդյոք ընտանիքը սենց համահունչ, համակարծիք ձեզ հետ այդ հարցերում գնում է, թե դժվարություններ առաջանում են։ Իրապես բնավ դյուրին չէ, ինքը շատ մեծ բեռ է, պատասխանատվություն է, դա ընտրություն է առաջին հերթին, ընտրություն է հրաժարվել հարմարավետությունից, ընտրություն է հրաժարվել ձեռքսեղմին հաջող լինելուց, որովհետև ինչպես ի սկզբանե նշելցի, մեր պես պետություններում, առավել ևս այսօրվա իշխանության համատեքստում, այնքան էլ հեշտ չէ ընդդիմադիր գործիչ լինելը և քննադատելը իշխանությանը, որովհետև դու ամեն դեպքում որոշակի հետապնդման թիրախ ես դառնում, դու ցանկալի գործընկեր չես լինում, խուսափում են, հա, տարբեր գնահատանք ես արժանանում, դա առաջին հերթին եղել է անձամբ իմ որոշումը, ինչպես նշեցի, հիմքը եղել է, քանի որ ես իրապես քաղաքական գործունեությամբ չեմ զբաղվել, ես պետական ծառայության առաջի դասի խորհրդական եմ, համահավասարեցված գնդապետի հաստիքի, երկար տարիներ ծառայել եմ թե քաղաքացիական համակարգում, թե պետական ծառայության համակարգում, ու շատ սիրել եմ ու նվիրումով եմ իմ գործը կատարել, այդ պարագայում էլ ընտանիքս տուժել, որովհետև ես պատրաստ եմ մինչև գիշերը 12-ը մնալ, որ հանկարծ նախագծում մեկ տար ավել կամ պակաս չգնար, ամեն ինչ ճշգրիտ ու ամբողջական լիներ, հիմա էլ է տուժում, որովհետև գշերքի մի ժարին ունեմ իմ հայրենիքը ու այն բոլոր սահմանները, թե բարոյական, թե իրավական, թե անվտանգային, որոնք կեղեքվում են, ու մյուս նժարին իմ հանգիստ և ապահով կյանքը, որ ունեմ, իմ երեխաների հասունացումը և բնականոն կյանքի ապահովումը և իմ ընտանիքի, ինչպես նաև երրորդ նժարն էլ կա իմ մասնագիտական գործունեությունը, ու բնականաբար այդ բալանսը պարբերաբար խախտվում է։ Այո, այսօրվա դրությամբ այնպիսի գործընթացներ են տեղի ունենում, որ բնական չէ աջակցել իշխանությանը ու համակարծիք լինել, եթե դու բանական մարդ ես, եթե դու առավել ևս մասնագիտական գործունեություն ես որպես իրավաբան ծառայեցում, և եթե դու սիրում ես քո հայրենիքը։ Առավելություն ասեմ այն ա եղել, որ մեջից շատ բան եմ տեսել, հենց ներկայիս քաղաքական բարձրաստիճան պաշտոնյաների, գործող իշխող ուժի ներկայացուցիչների, որոնք ոչ վաղանցյալում ընդդիմադիր գործիչներ էին, ինձ համար արդեն ակնհայտ էր, հա, թե իրենք ինչ նպատակով են գալիս ու ինչպես են գործելու, ու ցավոք սրտի ակնկալիքներս բացասական առումով արդարացան, կանխատեսումները ևս, երբ երկրի գործադիր իշխանությունը Արցախի հանձնման հայտարարություն է կատարում ու բուրըն փողոցային պայքարացում, մարդիկ ինքնամղումով դուրս են գալիս, ես չեմ կարողանում տունը նստած մնալ, դա ինձ համար անձնական պայքար է, իմ անձնական ընտրությունն է, թե հետևանքների առումով բացասական, որը գիտակցում եմ, բայց բարեբախտաբար շատ լավ ընտանիք ունեմ, քանի որ կիսում են իմ հայացքները ու ես հայրենասեր միջավայրում եմ մեծացել, մարդիկ, ովքեր ինձ սովորեցրել են, իմ հայրս, իմ ազգս, որը շատ ծավալուն է,
Ես տեսել եմ մարդիկ ոնց են սիրում մեր հայրենիքը, թե ես սովորել եմ ինչ է հայրենիքի արժեքը ու տարբեր ձևերով է դա դրսևորվում։ Ես ուզում եմ, որ այս պարագայում հեռուստադիտողը նաև ձեզ երևի միջև հիմա տենց ուղակի դիտարկել է որպես ընդդիմադիր գործիչ, միգուցե եւ այո, հայրենասեր ընդդիմադիր գործիչ, բայց հետաքրքիր էր վերջերս մի գրքի հետ բախվեցի, Ֆելիքս Բախչինյան «Լեռնակատարից ավելի շուտ են տեսնում արևածագը»։ Գիրք, որ նվիրված է ձեր երջանկահիշատակ հոր եղբորը Անդրանիկ Մելոյանին, ով զինվորական է եղել եւ իր ուրույն տեղն է ունեցել մեր բանակաշինության զինվորական գործում, եւ այնտեղ էլ մի այսպիսի պարբերություն կար, դա իհարկե գրում են հոր եղբոր մասին, որ մշեցու թորանը պետք չէ ապացուցել, որ ինքը հայրենասեր է։ Հիմա այս պարագայում, սիրելի գուար, դուք արդեն մշեցու ծոռ եք եւ երևի թե պետք չէր ապացուցել, բայց դուք նաեւ ապացուցում եք, որ հայրենասեր եք, դուք խոսքի սկզբում ասեցիք մասնագիտության հետ կապված ձեր ընդդիմադիր կեցվածքը, բայց ես համարում եմ, որ դա առաջի հերթին իսկապես գեներն են, ընտանիքի դաստիարակությունն է, որովհետև մարդը կարող է շատ լավ մասնագետ լինել, շատ լավ տիրապետել մասնագիտությանը, բայց հայրենասեր չլինել, դրանք մի քիչ տարբեր բաներ են, առավել ևս մեր օրերում։ Լավ մասնագետները մի քիչ ավելի շատ կարիերիստ են, քան հայրենասեր, ես այդպես եմ մտածում, այնպես որ ես ուզում եմ, որ այս տեսանկյունից էլ հեռուստադիտողը ձեզ ճանաչի, որ ի վերջո դա մշեցու գեներն են նաև Գոհար Մելոյանի մոտ առկա։ Շնորհակալ եմ, իրականում իմ համար շատ հուզիչ մեջբերում կատարեցիք, որովհետև այո, իմ երջանկահիշատակ հոր եղբայրը ինձ համար շատ օրինակելի եւ շատ սիրելի մոդել է եղել, մարդ է եղել, մենք շատ կապված ենք եղել, ընդհանրապես իմ հորական ընտանիքը, իրենք իրապես օրինակ էին, որովհետև ջերմ եղբայրական հարաբերություն, ծնողի հանդեպ հարգանք, հա, խնամք, իմ մեծահասակ տղամարդիկ էին, բայց իրենց ծնողների հանդեպ այնպիսի առանձնահատուկ գուրգուրանքով եւ խնամակալությամբ էին հանդես գալի, որ դա օրինակելի էր։ Օ, այո, հենց իր միջոցով էլ, հա, մենք վշտապես այդ բանակաշինության process-ի, մեր հաղթանակների, արձանագրումների հետ կապված ես իրազեկ եմ եղել, թե մանուկ հասակից։ Ես միշտ օրինակ բերում եմ, օրինակ, որ հայրիկս միշտ ուսերին դրած փոքր տարիքում մեր հրապարակի արարողություններին, հա, տոնական օրերիկ, այսպես ասված, ավելի հայտնի պարադներին ինձ տանում էր, ու միգուցե այն ժամանակ շատ լավ չէի գիտակցում, բայց դա ինձ վրա շատ մեծ հետք է թողել ու ազդեցություն, ու առավել մեծ տարապանք է պատճառում, երբ դիցուք հիմա պատկերացնես, ինչպիսի պարտվողական կարգավիճակում են գտնում, անգամ երբեմն միացնում եմ այդ պարատները, նայում եմ, բոլորի խորտ կտամ, հա, մարդկանց, ովքեր քննադատում են նախկին իշխանությանը, ինչ որ կեր փորձում են արդարացնել, դա ամենացցուն օրինակներից է, մի պետք է միացրեք, օրինակ 16 թվականի, հա, ապրիլյան պատերազմից հետո հաղթական պարադունեցանք, տեսեք այդ շքերտներին մեր բանակաշինության հենասյուները, քայլ երթից սկսած, հա, արդեն մենակ դրանով պատկերավոր ցույցա տալիս, թե ինչ պետություն ենք մենք, ինչ կանոնակարգվածություն գոյություն ուներ, ու ոնց կարելի էր դա ձախողել, եթե ոչ միայն դիտավորյալ նպատակաուղղվածությամբ։ Իմ անձնական ողբերգություններից է, որ նաև, այո, հենց մենք մեր ծնողների սերունդի առջև ունենք պարտք, մենք իրենց հաջողությունը, իրենց ներդրումը, իրենց ձեռքբերումները տանուլ տվեցինք, չգիտեմ, եւ կյանքի հետագա ապրելու ու ապագայի նպատակներից է դառնում ինչ որ կերպ փոխատուցել ու մեր երեխաներին ժառանգություն թողել ավելի բարվոք հայրենիք, ավելի բարվոք կարգավիճակում, որովհետև մենք այդպիսին ենք ստացել, մենք նորանկախ Հայաստան ենք ժառանգություն ստացել, ու դա ուղղակի ձեռք չի բերվել, ոչ ոք մեզ նվեր չի տվել, դա կրկնում եմ, ես 44 օրյա պատերազմին անձնական կորուստներ եմ ունեցել, էլի կրկին իմ երջակա հիշատակ այլ հոր եղբայր ինքնական մեկնեց, որպես կամավորական ու զոհվեց, իմ երիտասարդ քերու որդին է զոհվել, այդ արժեքը երբեք մենք չենք կարող, հա, որևէ կերպ այդ ինքնազոհողությունը փոխատուցել, ու այդտեղ է խնդիր ունենք, որ երևի թե արժանիներն են ինքնազոհողության գնում, դա արժանիների որոշում է, դրանով էլ է այդ հողը, այդ տարածքը անգին դառնում, դրանով էլ ենք մենք պարտավորվածության ստանցնում պայքարելու այս ամենի համար, որովհետև մեր հարազատները,
մեր արժանիները ինքնազոհվել են, որպեսզի մենք կարողանանք այս հողի վրա փոխհատուցել, ու մենք իրավունք չունենք վհատվելու, հանձնվելու, երկմտելու, երկյուղելու, ու այդ ամեն երկմտանք մի փոքր ավելի կորուստի տեղիք է տալիս։ Գոհար Մելոյանը կարծրատիպեր ունի թե ոչ, ընդհանրապես իրավաբանները կարծրատիպեր ունեն թե չունեն։ Բնականաբար ունեն, իմ կարծիքով տենց մարդ չկա, որ կարծրատիպեր չունենա։ Տարբեր իրավիճակներում, տարբեր տարիքային հասակներում, սոցիալական միջավայրերում կարծրատիպերը փոփոխվում են, բայց նաև կարծրատիպ ունենալը ունի շատ դրական հետևանք ու ազդեցություն, որովհետև կարծրատիպը ինչ-որ սահման է։ Ու նաև ես գտնում եմ իմ անձնական կարծիքներ, որ հատկապես մեր պես փոքր ազգերը, փոքր տարածքում բնակվող պարտադիր պետք է ունենան ինչ-որ կարծրատիպերի շրջանակներ, որովհետև այդ սահմանների չեղարկումն է, որ մեզ մեր բնական արմատներից հեռացնում է, բայց նեղ անձնային միջավայրերում բնականաբար կան բացասական կարծրատիպեր, որոնցից պետք է փորձել աշխատել քեզ վրա, օրինակ դրանք նույն բարդությունների տեսքով են դրսևորվում, նույն հենց եթե մի քիչ ֆեմինիզմի համատեքստում դիտարկեն, կանանց իրավունքների շրջանակներում, երեխաների իրավունքների շրջանակներում, պատրիարխալ հասարակությունների համատեքստում, այո, կան կարծրատիպեր, որ շատ խանգարող են, բայց ես կարծում եմ այդ ծայրաստիճան բացասական կարծրատիպերը մեր հասարակությունում այնքան էլ շատ չեն, բավականին տեղին են տվել, ու պետք է, բայց մի այլ ծայրահեղության մեջ ենք գտնվում, որ այնքան ենք բարձրաձայնում դրանց մասին ու պայքարում, որ ամբողջովին բոլոր սահմանների հատման հետ կապված խնդիր ունեցանք, հիմա էլ հակառակ մոտեցման անհրաժեշտություն կա։ Այո, այնպես որ այո, Գոհար Մելոյանը ունի կարծրատիպեր, բայց կաղապարված չի այդ կարծրատիպերով, և ես ճկունեմ, որովհետև ես սովորել եմ մարդկանց իրենց բնական միջավայրում դիտարկել, իմ կյանքի ամենասիրելի ուղերձներից դա այն է, որ պետք է յուրաքանչյուրը իր արշինով է չափում, որ ու ես սովորել եմ այդ եզրույթի ներքո մարդկանց դիտարկել, որովհետև դու բոլորին սկզբում դրական լույսի ներքո ես դիտարկում, հետո հասկանում ես, որ ամեն մեկը ունի իր աշխարհայացքը, և այդ աշխարհայացքի համատեքստում է քեզ գնահատական կամ քո գործողություններին գնահատական տալիս։ Գոհար Մելոյանի ապրելու և ապրեցնելու բանաձևը այսօր մեր օրերում, մեր երկրում։ Ապրել, ապրեցնել առաջին հերթին երևի ինչպես արդեն կարմիր թելով իմ կյանքում և խոսքիս մեջ հնչեց, դա մեր անփառունակ սերունդից այդ անփառունակության հետքը որոշ կերպով փորձել մաքրելն է, ու այդ ուղղությամբ աշխատանք մեկնելը, մեկ էլ իմ կյանքի սկրեդոն դոգման ազնվությունն ու անկեղծությունն է, որովհետև ես չեմ կարող, հա, կեղծ միջավայրում, երբ գտնվում եմ եւ այլն, չեմ սիրում հարաբերություններ պարզել եւ այլն, բայց պետք է ես միշտ մաքուր խղճով քնեմ եւ հանգիստ լինեմ առնվազն ինքս ինձ հետ, որովհետեւ այդ կեղծավորությունը, ամբիցիան, սուտը այնքան շատ է մեր հասարակությունում ու մթնոլորտում, հենց դրանք են կեղեքում ու մեզ բերում, հասցնում են իրավիճակի, որ կանք իրենք ի վերջո հենց պետության ու պետականաշինության վրա են անդրադառնում։ Հայրենիքը ձեզ համար։ Հայրենիքը ինձ համար հենց ես եմ, հայրենիքը իմ սիրելի Երևանն է, իր Մատենադարանով Մաշտոց փողոցը, որտեղ ծնվել մեծացել եմ, Տերյան փողոցով, հայրենիքը մեր մարզերն են, իմ Գեղարքունիքի մարզը Չքնաղ Սևանով, մեր Արմավիրը հաղթական Սարդարապատով հոգևոր կենտրոնն է միացով, կարող եմ բոլոր մարզերը թվել, հա, որովհետև Շիրակը Գյումրիով ամբողջական, հա, ինքը համ նյութականացված է, համ հոգևոր է, համ իմ ընտանիքն ու ընկերներն են, սրճարանները, որտեղ սովորդի ուժով գնում ես, մատուցողը, ում արդեն սովորես քո կյանքի բաղկացուցիչ մասերս, կենթանական բուսական աշխարհը, որը առանձնահատուկ է մեր Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության, այդ ամեն ինչը համամիասնության մեջ իմ աշխարհընկալմամբ հենց իմ հայրենիքն է, որը անգնահատելի է և որևէ բանի հետ համեմատելի արժեք չէ, ինքը անգին է և ինքը միակն է։ Սիրելի Տիկին Մելոյան, հաղորդման վերջում մենք մի այսպիսի ձևաչափել ունենք, դուք ինձ կարող եք մի հարց ուղղել, եթե իհարկե ունեք դրա ցանկությունը, դա պարտադիր պայման չէ, բայց
mi-a spus și hetakrkir zevachap naev. Շատ հետաքրքիր մոտեցում է, քանի որ ես հետաքրքրում եմ ինստիտուցիոնալ հիշողությամբ տարբեր միջավայրեմ, դիցոք օրինակ ինձ հետաքրքիր է, նախ մեր նկարահանումները համընկան ձեր հեռուստաընկերության 22 ամյակով շնորհավորում եմ այդ տարեդարձի կապակցությամբ, ինքը բավականին լուրջ թիվ է, ըստ էության գործունեության համար, այո, ցանգացային լրատվամիջոցի գործունեության համար հսկայածավալ աշխատանք է ենթադրում, որը եւս շատ կարեւոր է պետականաշինության գործում, հենց այդ լուսաբանող գործառույթը ինքը եւ թե մարդկանց կրթող է, թե մարդկանց իրազեկությունը ապահովող է, եւ ինձ հետաքրքիր է դիցուք ինչպես ձեր հաղորդաշարի միտքը հղացավ, վերնագիրը ինչպես ընտրեցիք, ակունքներում ինչ էր կանգնած, նախապատմությունը։ Սիրելի Գուար, հաղորդումը հեղինակային է, ես մինչ հեռուստատեսություն գալը, գիտեք, դասավանդել եմ եւ եղել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության կանանց խորհրդի համանախագահ, եւ երբ որ առաջարկ ստացվեց, որ հնարավոր է, որ մեր հեռուստաընկերությունում ունենանք տարբեր ձևաչափի հաղորդումներ, անկեղծ ասած կինը եւ կնոջ վերաբերյալ հաղորդումներ միշտ ինձ անչափ հետաքրքրել են, եւ ինձ որ ասում են յենթագիտակցության եւ երազանքների մեջ, ես դա միշտ ունեցել եմ, որ ինչ հետաքրքիր կլիներ, որ կանանց հետ բացահայտել, խոսել, բայց ոչ էլի անձնական կյանք նստել քրքրել, այ իսկապես բացահայտել կնոջը, եւ հետո զգում էի, որ մեր երկրում շատ խելացի, շատ պատրաստված կանայք կան, որոնք շատ անգամ հնարավորություն չունեն եթերից իրենց խոսքը հնչեցնելու, եւ ովքեր հետեւում են այս հաղորդաշարին կտեսնեն եւ կհամոզվեն, որ այստեղ շատ-շատ տարբեր բնագավառների զբաղվածության, հետաքրքրությունների տեր կանայք են լինում ինձ հյուրեր, եւ ես կարծում եմ, որ մեր երկրում այս մի փոքր գործը շատ կարեւոր է, որպեսզի մենք այստեղ ամեն շաբաթ մի հետաքրքիր կին բացահայտենք, ով իր օրինակով, իր կյանքով, իր մասնագիտությամբ եւ իսկապես իր ապրելու եւ ապրեցնելու ուղերձով ամենակարևորը այսօր մեր կյանքում։ Ուրիշ կանանց մոտ հետաքրքրություն կառաջացնի առաջինը, հետո կյանքը կփոխի ամենակարևորը։ Ես կարծում եմ, ձեզ մոտ հոյակապես ստացվում եւ ձեր նախաձեռնությունը իրապես կայացել է։ Նախ շնորհակալ եմ շատ հյուրընկալման համար եւ կրկին շնորհավորում եմ, ու շատ հետաքրքիր էր նախապատմությունը։ Ամեն դեպքում իրապես կրկին ընդգծում եմ, կարծում ձեր նախանպատակը հասել է ընթերցողին ու կնդրին, եւ ինձ եւս հետաքրքիր էր ինձ այս ֆորմատով բացահայտելու հարցում, այո։ Ես էլ եմ շատ շնորհակալ, սիրելի Գուար, ես ձեզ հաջողություններ եմ մաղթում, առաջին հերթին ես ուզում եմ, որ դուք ապրեք ձեր երազած երկրում, ձեր երազած հայրենիքում, ձեր ընտանիքի եւ երեխաների հետ, որովհետեւ ես իսկապես ես հետեւում եմ ձեր գործունեությանը եւ հասկանում եմ, որ ես ամեն ինչ ձեզ համար իսկապես անձնական ողբերգություն է, հայրենասեր մարդու պայքար է, ոչ թե ինչ որ բանի համար կամ ինչ որ մի տեղից մի այլ տեղ, այ իսկապես անձնական խնդիր է, տենց մարդիկ մեզանում հիմա քիչ կամ, բայց ինձ թվում է, որ նրանց պայքարը եւ խոսքը պետք է տեղ հասնի, իսկ մասնագիտական առումով դուք շատ հաջողած մասնագետ եք իսկապես, բայց ես նորից եմ կրկնում, աստված տա, որ ապրեք այնպիսի երկրում, որ օրենքները, սահմանադրությունը, ամեն ինչ գրվի եւ նույնիսկ փոփոխվի ի բարօրություն մեր ժողովրդի եւ հանուն երջանիկ կյանքի, որ իսկապես բոլորս միասին այս դժվարություններից ձերբազատվենք։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Որպես ուղերձ ես արդեն մեջբերված եզրույթը Չարենցի գրեցի, ուղերձս հետևյալն է, որ շնորհակալ եմ Տիկին Սարգսյան նման ձևաչափի նախաձեռնության եւ անձնական ուղերձներ լսարանին հասցնելու հնարավորության համար, այնպես որ շնորհակալ եմ եւ մաղթում եմ նման արդյունավետ շարունակություն ձեր նախաձեռնություններին, Տիկին Սարգսյան։ Այսպիսին էր Գուար Մելոյանը առանց կարծրատիպերի։ Գուհարն ասում է, որ կարծրատիպեր ունի, բայց կաղապարված չէ, իսկ փոքր ազգերի համար դրական կարծրատիպերը երբեմն անհրաժեշտություն են, բայց դուք ապրեք առանց կարծրատիպերի, մի վախեցեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։